Բարև ձեզ հարգելի ագնտիրներ, հայրենիք լրատվական գծոնեն գաղորդենք լուրերը։ 28 մայիսի հանրապետության օրվան արիտով իշխանություններուն կողմէ կազմակերպվեցավ զորահանդեսը, որ վերածվեցավ քաղաքացիական պայմանագրի հանրային կառուցչության, հանրությունը համոզելու թե ինչպիսի զենք եւ զինամթերք ցերկ բերված է։ Այս արիտով արտասանած իր խոսքի մեջ Նիկոլ Փաշինյան հայտարարեց, որ Հայաստանի եւ Ադրբեջանի հանրապետություններու միջև խաղաղություն հաստատված է 35 տարվան տակնավետք։ Ան նաեւ նշեց, որ խաղաղության պայմաններում մեջ կարևորագույն հաստատությունը բանակն է, որ ըստ Փաշինյանի ցեվագերբմամբ ոչ թե պատերազմի, այլ խաղաղության գործոն է։ Փաշինյանն նաեւ հայտարարեց, որ այսօր բանակը կներկայանա նոր զենքերով, նոր դարազով եւ նոր գաղափարությամբ, որուն առանցքը այն է թե անիկա միայն պիտի պաշտպանի Հայաստանի միջազգայինորեն ճանաչված դարածքները, մոռացության տալով թե այդ դարածքներեն բաժիններ ներկայիս գրավման տակ են ադրբեջանական ուժերուն կողմէ։ Կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսաբերությամբ Սուրբ Էջմիածնի մեջ կատարվեցավ հայրապետական մաղթանք Հայաստանի Հանրապետության անսասանության խաղաղ եւ ապահով կյանքին համար։ Ամենայն հայոց կաթողիկոսը Աբամիապան հայրերու ընկերակցությամբ այցելեց Զարդարապետի հուշահամալիր, ուր աղոթեց մայիսյան հերոսամարտերուն նահատակված քաչարի հայորդիներու հոգիներուն համար։ Հոյտաբյուրոյի անդամ Արցախի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյան Բաքուի պանդեն հղեց խոսքը, որում մեջ շեշտեց, որ հունվար-փետրվար 2024-ին ադրբեջանցի պաշտոնատարներ իրենց անուղղակիորեն հասկացուցած են, թե իրենք Բաքու պիտի մնան այնքան ադեմ, որ Հայաստանի իշխանությունները ուզեն։ Իշխանյան նշեց, որ իրենք կզարմանային, թե ինչպես կարելի է նման բան, ինչպես հայրենի իշխանությունները չեն ցանկար, որ իրենք հայրենիք վերադառնան, ավելցնելով, որ այսօրվան տեսանկյունեն ամեն ինչ բարձ եւ հասկանալի է, թե ցավի սիրտ այդպես է։ 2-3 ամիս երբ որ մենք այստեղ էինք դեռևս 2024 թվականի հունվար-փետրվար ամիսներին, այն անդհատները պաշտոնական անձիկ, որ մեր հետ շփվում էին, հարաբերում էին, մեզ հուշում էին, անուղղակիորեն հասկացում էին, որ դուք այստեղ եք այնքան, ինչքան ցանկանան Հայաստանի իշխանությունները։ Մենք նախ ուշադրություն չէինք դարձնում, զարմանում էինք, ինչպես կարող այդպես լինել, ինչպես մեր հայրենի իշխանությունները չէին ուզենա, որ մենք վերադառնանք անմիջականորեն, բայց այսօրվա տեսանկյունից արդեն ամեն ինչ պարզ է եւ հասկանալի, որ ցավոք այդպես է, ցավոք զարգացումները եւ այս դատավարության գործընթացը քաղաքական զարգացումներին, այդ թվում Հայաստանում տեղ ունեցող քաղաքական զարգացումներին համապատասխանեցնելու առումով մեզ ուրիշ կարծիք չի թողնում, որպեսզի ուրիշ կարծիք ունենանք, այլ այդ կարծիքը դառնում է համոզմունք։ Հատկապես վերջին զարգացումների վրա, երբ որ ղարաբաղցիների հասցեին ինչ-որ, այսպես ասած, իրականությանը չհամապատասխանող բաներ է փոխանցում, ես չեմ ուզում իջնել այդ մակարդակի, բայց երբևէ առիթ կլինի, պարզապես պիտի ասեմ բոլորի համար էլ պարզ է, թե ով է մեղավորը, ով եւ ում, այսպես ասած, գործունեության արդյունքում այս ամենը տեղի ունեցավ։ Ինչևէ, 3 տարի է, մենք այստեղ ենք, մոտորապես 3 տարի է, պիտի ասեմ, ոչ սկզբունքայնությունը, ոչ ողջախոհությունը, ոչ ոգու եւ ոչ կամքի ուժը մեզ չեն լքել եւ չեն դավաճանել այսուհետ էլ այդպես է լինելու։ Ցավալի է ինչ որ կա, բայց մենք շարունակելու ենք մեր ընդհանուր որդեգրած գիծը։ Իշխանյան նաև ասավ, որ իրենց փողոքին վերակնիչ դատավարությունը ամբողջությամբ կրակնվող եւ վերահսկվող հաշվի արտարի դատավարություն է։ Անհայտնեց, որ ադրբեջանցի հանրային պաշտպաններեն մին իր խոսքին ընթացքին բորտկացած է, թե իրենք սերունդներու արչեւ պիտի ամճնան նման դատավարություն կազմակերպելու համար։ Դերին է նշել, որ զինվորական ադյանին վճիրներուն դեմ փողոքի դատավարության առաջին նիստը պիտի կայանար 2 հունիսին։ Բաքուի վերակնիչ դատարանի մեջ ընթաց կրավ 15 պատերազմական հայ գերիներու հանրային պաշտպաններու ներկայացուցած փողոքներու քննությունը դատավոր Էլմար Ռահիմովի նախագահությամբ։ Բաքուի իշխանություններուն կողմէ բեմադրված ապօրինի դատավարությունը, որուն ավարտին երկարադեպ բանդարգության վճիրները ստացան պատերազմական հայ գերիները, այսպիսով կվերածվի իսկական թատրոնիմը,
որուն երկրորդ արարը վերակնիչ փողոքի դատավարությունն է։ Նկատի ունենալով, որ հանրային պաշտպանները ադրբեջանցիներ են եւ ոչ մեկ հույս կա թե անոնց ցեվական փողոքը արդարորեն պիտի քննվի։ Միջազգային եւ համեմատական իրավունքի կենտրոնի նախագահ եւ արդարության եւ մարդու իրավունքներու հայկական կենտրոնի տնօրեն իրավապան Սիրանուշ Սահակյան նախաբես հաղորդած էր, որ Ռուբեն Վարդանյան, որուն գործը առանցին վարույթով կնվեցավ, հրաժարած է փոխարկել է դատական որոշումը, որովհետև չուզեր ցեվականորեն ներգրավվել գեղձ դատավարությանը։ Քբեական իշխանություններուն հակաարցախյան քաղաքականության նորակույն դրսևորումը եղավ դատական որոշումը, որ արձակվեցավ վարչական դատարանին կողմէ։ Ըստ այս որոշման անվավեր հրճակվեցավ Երևանի մեջ Արցախի ներկայացուցչության շենքին Արցախի հանրապետության սեփականության իրավունքը, որ պետական գրանցում ունի։ Այսպիսով Արցախի ներկայացուցչության շենքը պիտի խլվի արցախցիներեն։ Նման բանջով հայց ներկայացուցած էր Հայաստանի ընդհանուր դատախազությունը։ Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփ լիագադար եւ բացարձակ աջակցություն հայտնեց Նիկոլ Փաշինյանի 7 հունիսին վերընտրության համար։ Թրամփ Փաշինյանը անվանեց հրաշալի բարեկամ եւ առաջնորդը, որ Հայաստանը հզոր, հարուստ եւ ապահով կդարձնի։ Ան նաեւ նշեց, որ Փաշինյան ամբողջությամբ կգիսե Հայաստանի եւ ողջ հարավային Կովկասի համար խաղաղության եւ բարգավաճման իր դեսլագանը։ Նիկոլի աջակցությամբ Միացյալ Նահանգները, Հայաստանը, Հարավային Կովկասն ու Կենտրոնական Ասիան աննախադեպ բարձունքներով պիտի հասցնենք, շեշտեց ան։ Նախագահ Դոնալդ Թրամփ նաև հայտարարեց, որ մեծ անհամբերությամբ կսպասե Ադրբեջանի հետ ռազմավարական գործընկերության ամրապնդման։ Ադրբեջանի առաջին հանրապետության օրվան առիթով հղադիր շնորհավորական խոսքի մեջ Թրամփ հայտնեց, որ Միացյալ Նահանգներ եւ Ադրբեջան կխորացնեն իրենց գործընկերությունը շրջանային փոխադրության ուղիներու, տնտեսական կապերու եւ ապահովության մարզերու մեջ։ Միացյալ Նահանգներու արտաքին գործոս նախարար Մարկո Ռուբիո գարջադեվ այցելություն մտավ Երևան, ուր իր Հայաստանի պաշտոնակիցին Արարատ Միրզոյանի հետ նախաստորագրեց եւ ստորագրեց գարկմը փաստաթուղթեր։ Նախքան ստորագրությունները Ռուբիո եւ Միրզոյան ունեցան տրմփակ հանդիպումը, որ ապա շարունակվեցավ ընդլայնված գազմերով։ Նախաստորագրվեցավ Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության եւ բարգավաճման նախագծին վերաբերյալ ռազմավարական համագործակցության մասին շրջանագային համաձայնագիրը, իսկ ստորագրվեցան Հայաստանի եւ Միացյալ Նահանգներու միջև համաբարփակ ռազմավարական գործընկերության կանոնադրությունը, Հայաստանի եւ Միացյալ Նահանգներու միջև կարևորագույն հանքանյութերու եւ հազվագյուտ հանածոներու արդյունահանման եւ մշակման մարզի մեջ մատակարարման ապահովման շրջանագային հուշագիրը։ Ռուբիո եւ Միրզոյան ապադվին մամլո միացյալ ասուլիսմա, որուն ընթացքին Ռուբիո հայտարարեց, որ Թրամփի ուղին խաղաղության ճանապարհ կպանա Հայաստանի եւ Հարավային Կովկասի համար։ Անհայտնեց Միացյալ Նահանգներու պատրաստակամությունը Հայաստանի եւ Միացյալ Նահանգներու տնտեսությունները օգտակար հանածոներու վստահելի հասանելիություն ունենալու իմաստով։ Իր գարկին Արարատ Միրզոյան հայտարարեց, որ հայ եւ ամերիկյան գործընկերությունը նոր մագարտակի բարձրացավ, զայն վերանվանելով համաբարփակ ռազմավարական գործընկերություն։ Միրզոյան բարձր կնահատեց Թրամփի եւ անոր վարչակազմին թերը Հարավային Կովկասի մեջ խաղաղության հաստատման, ապահովության մարզի մեջ եւ նոր հերանեկարներու, ինչպես նաեւ
Հայաստանի համար տնտեսական նոր հնարավորություններու ստեղծման իմաստով։ Ռուսիարդակին գործոս նախարարության պամպեր Մարիա Զախարովա հայտարարեց, որ Հայաստանի մեջ ռուսական տեսմանադունը համապատասխան մարմիններուն հանձնած է Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառույցներու նախարարության հղված Ռուսիո ուժանույթի նախարար Սերգեյ Ցիվիլևի նամակը, որում մեջ Մոսկվա կդեղեկացնե, որ եթե Հայաստանի Եվրոպական միության անդամակցության հոլովույթը շարունակվի, Մոսկվա պիտի կասեցնե կամ միագողմանիորեն պիտի չնչե 2013-ին կնքված համաձայնագիրը բնական գազի, վարելանյութերու եւ հում ատամանտի մատակարարման համար։ Մոսկվա հատկապես Եվրոպական քաղաքական համայնքի Երևանի մեջ կայացած վեհաժողովեն ետք բավական խստացուցած է իր դիրքորոշումը եւ հաջող կքննադատե Փաշինյանի վարչախումբը թե անկարելի է միաժամանակ անդամակցիլ Եվրասիական տնտեսական միության եւ հետապնդել Եվրոպական միության միանալու նպատակը։ Մյուս կողմը Ռուսիո փանջարեղենի ներածման եւ արդացման pedagogan գործակալությունը 30 մայիսին սկսյալ ժամանակավոր սահմանապահումներ հաստատեց Հայաստանեն Ռուսիա ներածվող որոշ փանջարեղեններու վրա, մինչև որ արագվող փանջարեղեններու ապահովության համապատասխան արձանագրությունները մշակվին։ Գործակալությունը բնդեց, որ վերջին շրջանին հայկական ցերնարգություններում մեջ կատարված քննությունները ի հայտ բերած են խախտումներ։ Դերին է նշել, որ գործակալությունը նաև ժամանակավորապես սահմանափակած է ծաղիկներու Հայաստանեն Ռուսիա ներածումը։ Պենսիլվանիա Լիգանիր շրջանի մեջ կայացավ հայ երիտասարդաց դաշնակցության արևելյան շրջանի գրծերներու երկօրյա սեմինարը մեր ինքնությունը մեկ նպատակ խորագրով մասնակցությամբ շուրջ 350 հոյեջտայականներու, որոնց շարքին էին 212 գրծերներ։ Սեմինարը կազմակերպված էր Հոյեջտայի գետրոնական վարչության եւ գրծերներու սեմինարի հանձնախումբին կողմէ։ Սեմինարի մասնակիցները 2 օրերու ընթացքին լսեցին 8 դասախոսություններ ֆեդայական շարժումին, Արցախի, Հայտադի, Հոյեջտայի, հայկական բարի եւ այլ նյութերու մասին։ Դասախոսություններուն ավարտին դեղի ունեցան հարցուպատասխանի միջոցով զրույց եւ տեսակետներու փոխանակում։ Այս արիտով նաեւ կդարվեցավ խոստման արարողություն, որուն ընթացքին 9 գրծերներ եւ 2 երեցներ դվին իրենց խոստումը։ Իսկ այժմ հարցազրույցը պիտի ունենանք Արտագարկ եւ լիազոր տեսփան Վահագն Մելիքյանի հետ։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Հայաստան խորհրդարանական ընդրություններու ենթահողին վրա Փաշինյանի վարչակարգին քայլերուն պատճառով գարձես կդառնա աշխարհակահաղական ուժերու փախման գիզագետ։ Արդյոք ասիգա միջամտությունը չէ Հայաստանի ներքին քաղաքական կյանքին։ Միանշանակ միջամտություն է եւ վաղուց արդեն սրա մասին խոսվել է, քանիցս նաև փաստարկային իմաստով, բուն փաստերով է այս հարցը բարձրացվել, սա ուղղակիորեն միջամտություն է, բայց սա Հայաստանի լավ ապագայի համար չէ, կամ Հայաստանի լավ օրվանից չէ, սա ապիկար քաղաքականության, անգրագետ քաղաքականության եւ դիվանագիտության արդյունք է։ Բնական է Եվրամիությունը հետապնդում է իր շահերը, իսկ դրանք առաջին հերթին կամ առաջին կետով գնում են որպես հակառուսականություն եւ նաեւ ռուսական գործոնը տարածաշրջանից դուրս մղելու, ապա եւ այդ շահերը պատվիրակելու Թուրքիային եւ Ադրբեջանին։ Բնականաբար այս քաղաքականության արդյունքում, որը վարեց օրվա վարչակազմը, Հայաստանը իսկապես հայտնվել է գերտերությունների լուրջ բախումային կիզակետում, որից ցավալիորեն չի կարողանալու դուրս գալ եւ սրանում կորուստը եւ վտանգը, սպառնալիքը առաջին հերթին հայ ժողովրդինն է եւ նաեւ հայկական պետականության հետագա գոյատևմանը։
Վերջին օրերուն գայացավ Միացյալ Նահանգներու արտաքին գործոստ նախարար Մարկո Ռուբիոյի գարջադեվ այցելությունը, որուն հաջորդեց նախագահ Տրամպի կրարումը ընկերային հարտակի էջերուն վրա։ Ամերիկյան վարչակազմը իր ամբողջական աջակցությունը կհայտնի քբեական վարչակարգին խորհրդարանական ընդդություններուն ընթացքին։ Ամերիկյան վարչակազմը ինչու այսքան անհանգիստ է Հայաստանի ընդդություններով։ Սա եթե նկատել եք բավականին աննախադեպ է, մենք նախկինում չենք ունեցել նման փորձ, նույնիսկ մեր դաշնակցային երկրները երբեք այսպես ուղակի պարզ ձևով բանաձևումներ չեն տվել օրվա իշխանություններին աջակցության, ԱՄՆ-ը որոշակի մտավախություններ ունի, վստահ եմ այնտեղ էլ բավականին լուրջ հետևում են նախընտրական գործընթացներին եւ այնքան էլ համոզված չեն վերջնական արդյունքների մասով, հետեւաբար որոշակի քայլեր պիտի ձեռնարկվեն, որպեսզի ԱՄՆ-ի շահերը հարավային Կովկասում փաստաթղթավորված ամրապնդեին հետագա իրենց համար ոչ հաջող զարգացումներից խուսափելու համար։ Վերջին երկու ամիսներուն աննախընթաց լարվածություն նկատելի է հայ-ռուսական հարաբերություններու մեջ։ Մոսկվա բացեիպած հայտարարած է, որ Փաշինյանի վարչակարգին որտեղած քաղաքական ուղեկիցը անհամատեղելի է Եվրասիական տնտեսական միության Հայաստանի անդամակցության հետ։ Ինչպիսի գնահատական կուտակ միության վիայժողովին չմասնակցելու Փաշինյանի որոշումին եւ այս կառույցին կողմ է Հայաստանի նկատմամբ որտեղրված դիրքորոշման։ Ասեմ շատ անկեղծ, Փաշինյանը կարող էր 1-2 օրով վերցնել արձակուրդ եւ անպայմանորեն մասնակցել, նա հրաշալի պատկերացնում էր, թե ինչ է սպասվում իրեն ԵԱՏՄ գագաթնաժողովում, հետեւաբար զերծ մնաց իր անձով ներկա գտնվելու, բայց բնական է արդեն չափերը այնքան են անցել եւ իրենց վարած քաղաքականությունը այն կետին են բերել, որ մենք իսկապես ունեցանք շատ աննախադեպ զարգացում Աստանայում, որը վերածվեց արդեն 4 երկրների կողմից ընդունված հայտարարության բավականին այսպես կոշտ երանգներով եւ կոշտ գնահատականներով եւ բնական էր, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը իր ասուլիսում նաեւ մի քանի կետից անդրադարձավ այս խնդիրներին։ Եթե ընդհանուր եզրակացնենք, ապա Հայաստանին լավ օրեր այս իմաստով չեն սպասում, որքան էլ որ օրվա իշխանությունները փորձելու են մանիպուլացնել այս գաղափարը, որքան էլ որ վարչախմբի ղեկավարը պիտի ասի մենք ոչինչ, խնդիր չկա, ընտրություններից հետո հանգիստ կգնանք, աչքերի մեջ կնայենք, առանց նյարդի կնստենք, քննարկենք, խոսենք եւ անպայման կգանք ընդհանուր հայտարարի, ինքը նույնիսկ սա չի գիտակցում, որ այստեղ արդեն կարմիր գիծ չի։ Բոլոր նախազգուշացումները նախկինում որ հնչեցվել են, անհանգստությունները նախկինում որ հնչեցվել են, այսօր վերածվեցին հայտարարության, հետևաբար նորից այս իմաստով Հայաստանը հայտնվելու է բավականին լուրջ իրավիճակում, եթե չասեմ փակուղում, եւ ցավալիորեն սրանից ոչ թե դուժելու է վարչախումբը, եթե Աստված մի արածցե մնացին իշխանության, այլ նույն հենց ժողովուրդը։ Սա արդեն նախազգուշացում չէր, եթե կուզեք, սա ուղղակիորեն պարզ դեղին քարտեր ցույց տրված վարչախմբին եւ նրա ներկայացուցիչներին։ Շնորհակալություն։ Հարգելի ակնթիռներ, մեր զրուցակիցներ արտագարկ եւ լիազոր տեսփան Վահագն Մելիքյանը։ Այսպիսով կփակենք մեր հաղորդումը հարաճիգա շաբաթ հանդիպելու խոստումով։ Ցտեսություն։